Պարոն նախարար, դուք հայտնվեցիք սկանդալի մեջ, երբ ձեզ պատկանող այգետնակը վարձով տվել եք ձեր ընկերոջ, որտեղ միջոցառում կազմակերպվեց։ Հիմա ուզում եմ ձեզանից հարցնել, շարունակում եք արդյոք ձեր այգետնակը կամ նման ձեր հաստատությունները տալ վարձով, օբյեկտները տալ վարձով պետական հաստատություններին, կորպորատիվներին, եւ եթե այո, ինչքան գումար եք աշխատել։ Այո, շարունակում եմ վարձով տալ իմ այգետնակը այդ ընկերությանը, ով որ այդտեղ տնտեսական գործունեություն է իրականացնում։ Ճիշտն ասած, ում են իրանք ծառայություն մատուցում, ինձ չեն հարցնում։ Ես չգիտեմ ումից են ստանում եկամուտ։ Իմ տեղեկություններով պետական մարմիններին ծառայություն չեն մատուցել։ Չգիտեմ, ուրիշ գույք չունեմ, որպեսզի վարձով տամ, այդ մի տունն է, այն էլ, այդ էլ վարձով եմ տվել, որտեղ որտեղ չեմ ապրում, որտեղ Երևանում եմ վարձով ապրում, այսքանը։